Բաբայան եւ Արսե Բաբայանի ձերբակալությունը արդյոք հիմնավոր եք համարում թե ոչ նաեւ ընդհանուր գործի շրջանակներում եւ Հրայր Թոմասյանի այն որ նշվում է քաղաքական ճնշում է փորձարարում գործադրել ինչպես եք վերաբերվում։ Տեսեք, Արսեն Բաբայանի ձերբակալության փաստին ես ասենք իրավական գնահատական տալ չեմ կարող, որովհետեւ ես պետք է հիմքերը ուսումնասիրեմ, բայց արդեն մի քանի ճանաչված իրավաբաններ հանդես են եկել այն պնդումով, որ 314 հոդվացի առաջին մասով չէր կարող ձերբակալվել Արսեն Բաբայանը, քանի որ այդ հոդվացի նկատմամբ կիրառելի է եղել դեռ անցյալ տարի ընդունված ամնեստիայի մասին օրենքը, համաներման մասին օրենքը։ Այս առումով արդեն իսկ հիմքերը բավականին խարխուլ են։ Հրայր Թովմասյանի նկատմամբ ես ընդհանրապես, գիտեք, միշտ աշխատում եմ սկզբում տալ իրավական գնահատական, հետո հնչեցնել քաղաքականը, որովհետև մենք պետք է տեսնենք իրավապահ մարմինները որքանով են ճիշտ իրականացնում պետական վարչարարությունը, որ մենք արդեն այստեղ փորձենք փնտրել եւ գտնել կամ չգտնել քաղաքական էլեմենտ, բայց իրենք արդեն շտապել են գնահատական տալ։ Երեք էլ առաջին փող վարչապետը հայտարարել, որ համանդրական դատարանի խնդիրը քաղաքական է։ Այսինքն ասած, այնտեղ կա քաղաքական խնդիր։ Ես էլ իմ Facebook-յան էջում գրառում արեցի։ Դա ուղղակի ես չեմ ուզում վիրավորական արտահայտություն անել։ Էլի հարգելով բոլորին, բայց այդպիսի պնդումով հանդես գալը վաղը մեր քթից են բերելու, որ ամենաապա քաղաքական մարմնում մենք ասում ենք քաղաքական խնդիր կա։ Լավ, ես ասենք զարմանում եմ, այդ մարդիկ խորհրդական չունեն, իրավական խորհրդատուններ չունեն։ Իսկ եթե իրականում իրենք ասում են քաղաքականը, ես ինչ հիմք ունեմ կամ որքանով է բարոյական, ես կանգնեմ ասեմ, ոչ, դա բացառապես իրավական խնդիր է։ Այո, ես այստեղ քաղաքական էլեմենտ տեսնում եմ։ Նույն ինքնահռչակ նախագահ համանդրական դատարանի, որ այդպես էլ չհասավ իր մանկության օրերը բյուրեղա երազանքին, համանդրապես առայժմ չի հասել, ինքը ընտրվելու օրը հայտարարեց, որ համանդրական դատարանի անդամի ընտրությունը, այսինքն իր ընտրությունը, դատավորի ընտրությունը, դա քաղաքական պաշտոնա։ Ընկերներ, նորից եմ ասում, անձերի դեմ ոչինչ չունենալով, բայց եթե համանդրական դատարանի դատավորը ասում է, որ դա քաղաքական ընտրություն է, դատավորի պաշտոնի ընտրություն, ես հետո ասել եք չունեմ, դա խայտարարական գագաթնակետն է, մնացածը թող իրենք մտածեն իրենց արտահայտությունների մասին։